Վերջին շրջանում մեր խմբագրություն դիմաց քաղաքացիները հիմնականում բախվում են բնակարանի կամ այլ սեփականության օտարման և առհասարակ բնակարանը կորցնելու ռիսկի առջև։ Այս անգամ մեզ դիմող քաղաքացին լրագրող Էմմա Մանուկյանն է, ով պայքարում է դեռևս տարիներ առաջ սեփականաշնորված բնակարանի համար։ Պնդում է, որ իր հետ բարեկամական կապ ունեցող անձիկ ապօրինի կեղծ փաստաթղթերի միջոցով տիրացել են իր պապիկի ունեցվածքին, որը վերջինիս մահից հետո պետք է լիներ իր հոր տիրապետման ներքո։ Սակայն իրադարձություններն այնպես են զարգացել, որ այս ընտանիքի անդամները կորցրել են իրենց բնակարանի զգալի մասը։ Բնակարանը մասնատվել է սեփականաշնորվել վերջիններիս հետ բարեկամական կապ ունեցող անձանց կողմից։ Այսօր Էմմա Մանուկյանն նահանգում է, որ նշված տարածքում տեղի են ունենում բազմաթիվ ապօրինություններ, այդ թվում ապօրինի շինարարական աշխատանքներ են իրականացվում, որոնք խաթարում են իր և լուրջ առողջական խնդիրներ ունեցող իր հոր Անդորը, պատճառելով մեծ անհարմարություններ։ Խնդրի վերաբերյալ լրագրողական հետաքննությունը իրականացրել մեր լրագրող Էլիզա Գալուստյանը։ Այս պահին մենք գտնվում ենք Արմենակյան 113/3 հասցեում, որտեղ, ինչպես Մանուկյանների ընտանիքն է պնդում, իրենցից ապօրինի օտարել են կեղծ փաստաթղթերի միջոցով իրենց սեփականությունը։ Ավելին, հենց այս պահին այդ ձայները վկայում են նրա մասին, որ այստեղ տեղի ունենում ապօրինի շինարարություն։ Մեր խմբագրություն դիմաց լրագրող Էմմա Մանուկյանն իր մանկությունն անցկացրել է կենտրոն և նոր Քմարաշ շրջանների Արմենակյան 113 հասցեում։ Այսօր իր պապիկի սեփականությունը հանդիսացող գույքը վեճի առարկա է դարձել Էմմայի և վերջինիս հետ ազգակցական կապ ունեցող անձանց համար։ Մոր մահից հետո Էմմա Մանուկյանը միայնակ է հոգում առողջական խնդիրներ ունեցող հոր և իր հոգսերը։ Պայմանները սուղ են, սակայն իրենց ավելի շատ անհանգստություն է պատճառում այն հանգամանքը, որ իրենց սեփականություն հանդիսացող բնակարանը այսօր մասնատված է և տնորինվում է իր պապիկի քրոջ թոռներ հանդիսացող Նաիրա և Արմեն Սահակյանների կողմից, ովքեր Էմմա Մանուկյանի պնդմամբ ապօրինի և կեղծ փաստաթղթերի միջոցով են կարողացել սեփականաշնորել իրենց տան մյուս հատվածը։ Այս ամենը Էմմա Մանուկյանը պարզել է արխիվային փաստաթղթերը ուսումնասիրելիս, որի ժամանակ բացահայտվել է ազգականների կողմից դեռևս 80-ական թվականներին իրագործված քայլերը, որոնք վկայում են հանցավոր մտադրության մասին։ Դեռևս 1950 թվականին տվյալ հողատարածքը իմ պապիկին է հատկացվել որպես ջրեղեղի տուժված, որպեսզի նա անհատական կարգով տուն կառուցի և կոմունալ բանկին պետությունը միջնորդել է, որպեսզի պապիկիս 10,000 ռուբլի տրամադրեմ բնակարանը կառուցելու համար, քանի որ նա ունեցել է 2 ամիս ժամանակ, եթե այդ 2 ամսում չհասցներ տունը կառուցել, հողատարածքը վերցնում են և մեկ այլ քաղաքացու են տրամադրում։ Պապիկս բնականաբար հասցրել է, կառուցել է, 1953 թվականին ամուսնացել է, 54 և 55 թվականներին ծնվել է հայրս և հորեղբայրս, և դժբախտ պատահարի հետևանքով 1957 թվականի մայիսի 19-ին իմ պապիկը հոսանքահարվել է ու մահացել է։ Այդտեղից սկսել են մեր ընտանիքի դժվարությունները։ Պապիկիս քույրը դեռևս 80 թվականին մտադրություն է ունենում, որպեսզի տիրանան հայրիկիս պատկանող քույրին և իրա թոռնիկին, թոռնուհուն, Նաիրա Սամվելի Սահակյանին, ամուսնացնում է իմ առաջին խմբի հաշվանդամ հայրիկիս հետ, որպեսզի կարողանամ հետագայում ինչ-որ մի գործողություն կատարեմ։ Շատ կարճ ժամանակահատված է տևում այդ ամուսնությունը, քանի որ այն կեղծ է։ Այո, 1984 թվականին ես ունեմ այդ ամուսնալուծության վկայականը, որ իրանք ամուսնալուծվել են, բայց Նաիրա Սահակյանը ամուսնացած է եղել Արա Սարգսյանի հետ և նրանց ամուսնության արդյունքում 1981 թվականին ծնվել է իրենց միակ դուստրը Արմինե Արայի Սարգսյանը, իսկ հայրս արդեն ամուսնացել է 81 թվականին, 1982 թվականին եղբայրս է ծնվել, 1984 թվականին ես եմ ծնվել։ 90-ականների ներկայիս կրվախնձոր դարձած տարածքում գործել է ամառանոցային կոչվող ռեստորանը, որտեղ Էմմա Մանուկյանի հայրը աշխատել է որպես դռնապան։ Տարիներ անց ընտանիքի անդամները տեղեկացել են, որ այդ ժամանակահատվածում օգտվելով հոր առողջական վիճակից, Սահակյանները հոր ձեռքից վերցրել են աշխատած գումարները։ Ապրել է նաև հորեղբայրս իր ընտանիքով,
Սակայն 1988 թվականին հորեղբարս երբ իր ընտանիքով բնակարան աստանում եւ տարածքից դուրս է գալիս, հորաքրոջ փեսան Սամվել Սահակյանը տատիկիս եւ հայրիկիս հետ բանավոր համաձայնության է գալիս, որ տարածքը խնդրում եմ տվեք մեզ, թե կուզում ենք ձեզ վարձավճար կվճարենք, դուք էլ կաշխատեք, աշխատանքով ապահոված կլինեք ու ռեստորան կառուցենք, ռեստորանը կառուցելու ընթացքում 4-րդ ամսում իրանց հայրը մահանում է։ Եվ որոշ ժամանակ անց նրա որդին Արմեն Սահակյանը եւ Փեսան Արա Սարգսյանը միասին մի թեթև ռեստորան են կառուցում ու աշխատում են 90-ական թվականներին։ Իսկ հայրիկիս որպես աշխատանք աշխատում է հայրիկս դռնապան ու այդ օրվա վերջին հավաքված գումարը նրա գրպանից հանում են ու թողում են միայն այնքան գումար, որ բավականացներ միայն հաց գներ հայրս։ Փաստորեն դուրս է գալիս, որ իրանք շահագործել են հաշվանդամ մարդուն ու գումարները ձեռքից վերցրել են։ Մենք այդ մասին չենք էլ իմացել, հայրս չի բարձրաձայնել, հետո միայն աշխատակիցներից են պատմել մեզ, որ նման դեպք է տեղի ունեցել։ Սահակյանները այդ ամենից հետո տևական ժամանակով մեկնեցին երկրից։ Այդ ժամանակ Էմմա Մանուկյանի հայրը փորձել է ետ վերադարձնել իրեն պատկանող սեփականությունը, սակայն սկսված վիճաբանությունները ոչ մի դրական արդյունք չտվեցին։ Ավելին, էլ ավելի բարդ դարձրեցին առանց այդ էլ հաշմանդամություն ունեցող հոր առողջական վիճակը։ Հայրս հայտնվել է հոգեբուժարանում, ամիսներ շարունակ իրանք գումար են վճարել բժիշկներին, ես դա բժիշկներից եմ ճշտել իմացել ու որպեսի հայրս չպահանջի գույքը մեր։ Ես ինչպես ասեցի արդեն 2018 թվականից, երբ որ Արմեն Սահակյանը եկավ Հայաստան, ես նրան հանդիպեցի ու ասեցի, որ մեր գույքը պետք է հետ վերադարձնես, ինչքան աշխատացրել եք ռեստորան, գումարները վերցրել եք, լավ եք արել, հարգում եմ, հիմա ժամանակն է, որպեսի հետ վերադարձնենք, որտեվ մենք արդեն մեծացել ենք եւ բնակարանը մեր շատ փոքր է։ Նա բնականաբար ոչ մի համաձայնության չեկավ ու ավելին ասեմ, նա փորձում էր մեր բակը վերցնել, մնացած բակը, որ մենք տիրապետում ենք արդեն իսկ սեփականաշնորած։ Բազմաթիվ անգամ ծանոթ բարեկամներին դիմում էր, որ ես գնամ ստորագրություն տամ, որ այդ բակը ես իրենց անցնեմ կամ հայրիկս։ Բնականաբար մենք չեկանք համաձայնության ու նորից վեճեր ու բազմաթիվ անգամ ես դիմել եմ Հայաստանի ազգային արխիվ, որպեսի ինձ տան այդ արձանագրության օրինակը, որ ես կարողանամ քաղաքապետարան, կադաստր կամ դատարան ներկայացնեմ, որը որ կփաստեր, որ այդ գույքը իմ պապիկն է ստացել, ոչ թե իրանց տատիկը։ Քանի անգամ ինձ մերժել են, ասել են, որ այդ փաստաթուղթը չի պահպանվել մեզ մոտ, եւ վերջապես 2022 թվականին ես ինքս ձեռնամուխ եմ լինում, գնում եմ ազգային արխիվ, խնդրում եմ, որ ինձ որպես ուսումնասիրող ձևակերպեն, ես ինքս օրեր, ամիսներ անցկացրել եմ այնտեղ, փնտրել եմ ու գտել եմ փաստաթուղթը, որը որ փաստում է, որ այդ հողատարածքը, այո, իմ պապիկին է հատկացված, Վելեխան Մանուկյանին, ոչ իրենց տատիկ Երան Հովանիսյանին։ Դժվարությամբ հայթայթված փաստաթուղթը, որը թվում է, թե պետք է այս խնդրի լուծման համար դրոշակ հանդիսանար, հանկարծ բախվեց մեկ այլ բոլորովին նոր փաստաթղթի հետ, որը վկայում էր այն մասին, որ Սահակյանները սեփականաշնորել են անշարժ գույքն ու արմենական 113 բնակության հասցեն մասնատվել է, ստանալով արմենական 113+1 և 113+3 հասցեները։ Եվ փաստաբանը հայրս վարձում, փաստաբանը այդ հարցերով զբաղվում արդեն իսկ որպեսի մենք դիմենք դատարան, այստեղ առաջա գալիս այն հանգամանքը, որ շատ պատահմամբ ես պարզում եմ, որ գույքը արդեն սեպտեմբեր ամսին 2022 թվականին Նայրա Սահակյանը սեփականաշնորել է, եւ պապիկիս տունը, որը եղել է արմենական 113, փաստորեն մասնատվել է։ Հիմա գոյություն չունի արմենական 113 հասցեն, գոյություն ունի 113+1 և 113+3։
Այսինքն այդ գույքը, որը որ պապիկի սեփականությունն է, չկա, գոյություն չունի։ Հարց եմ տալիս քաղաքապետարանին, պատասխան չկա։ Հարց եմ տալի Երևանի կադաստրին, պատասխան չկա։ Կոնկրետ այդ հարցին պատկանել է ի սկզբանե այդ գույքը դրամադրվել է Վերիխան Մանուկյանին, Էմի Մանուկյանի պապիկին։ Հետագայում արդեն Էմի Մանուկյանի հայրը որ ամուսնացել է ու հետո բաժանվել, ծնվել է Առիթից, նախկին կինը եւ ինչ որ գործընթացի արդյունքում ստացել է քաղաքապետարանի որոշմամբ իր իրավունքների վերականգնման մասին որոշում։ Այսինքն կոնկրետ այդ գույքը ի վերջո սեփականաշնորհվել է Էմի Մանուկյանի խորթ մոտ անունով։ Պայքարի ընթացքում շատ խնդիրներ ունեցանք, երբ որ ամբողջ պրոցեսը սկսվեց ընդդեմ, որ այդ տարածքում Նաիրան, ով Աղասի Մանուկյանի կինն էր, հետագայում արդեն սեփականաշնորհվել էր իր որդու անունով, իր եղբորի անունով, հետագայում ես արդեն սկսել էին գործընթաց շինարական աշխատանքների։ Խնդիրը կայանում է նրանում, որ սեփականաշնորհման գործընթացում, երբ դեռևս գույքը սեփականաշնորհված չի եղել, այդ հաստեյոն Աղասի Մանուկյանի կինը կառուցել է ամառանոցային անունով ռեստորան։ Եվ այդ ռեստորանը գործել է մի որոշ ժամանակահատված, հետագայում, այսինքն սեփականաշնորհվել է որպես բնակելի տուն, բայց իրականում ինքը այդ պահին հանդիսացել է ռեստորան։ Ամենակյան 113.1 հասցեում մեր նկարահանող խմբի առաջին այցի ժամանակ շինարական ակտիվ աշխատանքները 113.3 հասցեում շարունակվում էին։ Տեսնում եք, տունը ինքը մեր տանիք, հա, մեր ամբողջությունն է, որտեղ բնակվել է իմ հորեղբայրը իր ընտանիքով։ Հորեղբայրս տունը բնակարան ստացել առանձին, իր ընտանիքով տեղափոխվել է եւ տարածքը ամբողջությամբ անցել է հայրիկիս իրապետության տակ, բայց խնդրել եմ, որպեսզի վարձակալությամբ ինքը տրամադրի, բայց ոչ մի վարձ, ոչ մի բան չի եղել նրանց կողմից, քանի որ պայմանավորվածություն, ինչպես ես նշել եմ, հայրիկի կողմից է։ Հիմա այստեղ շինարարություն է։ Հիմա կատարվում է ապօրինի շինարարություն։ Ես 3 վարչական շրջանի աշխատակիցներին հրավիրել եմ, ցույց եմ տվել բացված պատուհանները ապօրինի առանց շինթուրքության։ Եթե ասեմ, ես մի անգամ դեկտեմբերի 7-ին 2022 թվականին ուղղվել է ինքը ապօրինի շին աշխատանքներ կատարելու համար։ Հիմա ինքը շարունակում է շին աշխատանքները։ Իդեպ ինքը պաստառը պատելա եւ ինձ զրկել է արևի միակ շողից։ Շուտ այն ցեք աշխատում ստեղ։ Շուտ նոր։ Նոր։ Ինչ է կանում իսկ։ Շինարարություն, նոր։ Վերանորոգում բան, հա ինչ։ Շուտ վերանորոգում ապացուցում եմ ինքը բանը։ Սկզբում մեզ հետ պայմանավորվածություն ձեռք բերած Արմեն Սահակյանը բավականին տրամադրված էր խոսել եւ ներկայացնել իր տեսակետը։ Մի ժամից կարող եմ լինել։ Ուզում եք ես համարով զանգեմ, մոտիկացեք, այնտեղ մարդ կա ներսում, գործ են անում, բայց բանը բալանիկի մոտ է փակա դուրը, որ համել մտնեիք, նայեիք, ինքներդ պատկերացնեիք։ Ավելի լավ, շատ լավ։ Միջդեռ արդեն պայմանավորվածության համաձայն այցի ժամանակ Արմեն Սահակյանն ի զարմանս մեզ դադարեցրել էր բոլոր աշխատանքները։ Հարցին ի պատասխանել նշեց, որ ընդամենը մի քանի շտկում է իրականացրել։ Շտկում՝ մեղմ է ասված։ Մուտք գործելով բնակարանի մյուս հատված ականատես եղանք դետալների, որոնք խոսում էին ակտիվ շինաշխատանքների մասին։ Հանդիպման սկզբնական մասում բավականին լարված էր։ Մինչ տարածք մեր մուտքը թույլատրելը մի քանի անգամ խնդրեց պարզաբանել, թե ինչ նկարահանում ենք իրականացնում։ Իսկ հետո ոչ միայն խոսեց, այլև ներկայացրեց, որ իրեն Էմ Ամանուկյանն ու հայրը շատ են անհանգստություն պատճառում, չեն գնում ոչ մի կոմպրոմիսի։ Ոնց կարող ասա լինի իրանցը, եթե որ դուք նայեք, որ նույն շինությունն է, դաժե ես պապաս, որ սարքել է, պատերի սվաղնել է դաժե նույնը։ Այստեղ ես պատի հետևը գտնվում է իրանց լոգարանը, խողովակները պայթել են ժամանակին, չեն հետևել, ստեղծվել է այս իրավիճակը։ Հիմա ես իրանց ասում եմ, ցույց եմ տալի, ասում են մենք արդեն փոխել ենք, ես էլ ինչ որ եղել է, մեզ չի հետաքրքրում, լավ են կարել, գնա դատարան բողոքի։ Գալիս է խողովակները, վնասում է, գնում է վարչական շրջան, ասում է իմ կոյուղին պայթել է, ես պիտի կոյուղի քաշեմ։ Սուտ, ինքը գալիս է մեկ օր առաջ,
խողովակները ծակում է, վնասում է, գնում է քաղաքապետարան, թույլատվություն է վերցնում, որ գործանի։ Այստեղ ինքը նոր կոյուղի իրան քաշել։ Ես գարաժ ա եղել առաջ։ Մի հայաթ ա եղել սա։ Հետո ինքը 9 թվականին պատը շարելա, գնացելա, սեփականացրելա, նոր հասցե ա ստացել։ Ճիշտ հասկացա, այս 113.3-ը առաջ եղել է մենակ 113։ Հա։ Հիմա 113.3-ը մերն է, 113.1-ը իրանցն է։ Իրանք սեփականացրել են 2005 16 տարի առաջ, 5 թվականին են սեփականացրել։ Իսկ ձեր սեփականաշնորհը 20 թվականին։ Ինում եմ նորից Հայաստանի ազգային արխիվ, պահանջում եմ այն բոլոր փաստաթղթերը, որոնք հիմք են հանդիսացել, որ Նայիրա Սահակյանը դարձել է սեփականատեր։ Այնտեղ ես պարզում եմ, տեսնում եմ, որ կան փաստաթղթեր, որոնք կեղծված են։ Մի փաստաթուղթ, որում կեղծված է նաև իմ հայրիկի ստորագրությունը։ Նա չի տիրապետում այդ փաստաթղթին և իր ստորագրությունը չի։ Եվ նույնն էլ հարևաններն են երկու, ովքեր այսօր ողջ են, առողջ են և փաստում են, որ այդ ստորագրությունները իրենց չի պատկանում։ Բայց փաստաթղթերով Նայիրային ձեր քրոջն է պատկանում։ Այո, իմ քույրը ստեղ ապրել է 45 տարի, ու 45 տարի մուծել է գազ, ջուր, լույս։ Նայիրա Սահակյանը երբեք ու երբեք այդ տարածքում չի բնակվել, անգամ 1 ժամ։ Կարող են դա փաստել բոլոր Նորք Մարաշի բնակիչները, թող իրա լուսանկարը իրեն ցույց տան, ասեն, դուք այս մարդուն ճանաչում եք որպես այդ հասցեի բնակիչ կամ այդ հասցեում ինքը ապրել է։ Արմեն Սահակյանը չի հերքում, ամուսնություն եղել է, դրա մասին է վկայում նաև ամուսնալուծության մասին մեր ձեռքի տակ հայտնված փաստաթուղթը, սակայն հարցին, թե ում հետ է զակսավորված եղել իր քույրը և ինչպես է ստացվել այդ ամուսնությունը, Սահակյանը շրջանցում է թեման։ Իսկ Նայիրա Սահակյանին հետ է։ Ինչի եք դուք անընդհատ, եթե ինքը ձեզ պատմել է, ինչ եք ինձանից ուզում դուք ճշտել։ Ինքը շատ բան կարողա։ Դե ես էլ դրա համար ասում եմ, ես էլ խնդրում եմ, որ դուք առաջի հերթին իր հոգեկան առողջությունը ստուգեք, իր ու իր հոր, ու նոր հետո ինձ հարցեր տաք։ Ես արդեն հոգնել եմ պատասխանելով, ամեն օր նույն բանը, ամեն օր, հենա 20 րոպեա խոսում ենք, դուք ստեղ կարա կապրեք։ Ինչ անեմ, ես էլ գնամ իր խելքին ընկնեմ, ես էլ հոգեկան հիվանդ չեմ։ Գնամ սկսեմ այդպես թուղթ ու գրիչը պապկեն դնեմ թևիստակ ու սաղորը առավոտվանի ծիրիկում բողոքներ գրեմ, ան զպարտեմ մարդկանց։ Վարչականով ներկայացրել ենք քաղաքապետի որոշման անվավերության հայտ, բարի ցնցումվածա երկուտնտացի մեջ է։ Բանը վարչական գործով էսպես է, եթե մենք ներկայացնում ենք հայտ պետական գրանցման անվավերության, եթե քաղաքապետի որոշումն են վիճակել, որով վերականգնվել էր Նայիրա Սահակյանի իրավունքները, սակայն դրա հետ մեկտեղ որպես աջակցության պահանջ է գնում արդեն պետական գրանցման պահանջը։ Վարչական դատավարության սկզբի համաձայն, եթե վիճարկվում է վարչական ակտը, ապա դրա կատարման ուղղված գործողություններն արգելվում են օրենքով, վարչական դատավարության սկզբի 83 հոդված։ Արդեն կասեցվում է վարչական ակտի կատարումը, այդպես է կոչվում։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ եթե մենք վիճարկում ենք պետական գրանցման ակտը, որևիցե այդ նորինման կամ օտարման կամ ինչ-որ պետական գրանցման գործընթաց, այդ ընթացքում չի կարող գնալ։ Եթե գնաց, նշանակում է խախտում է վարչական դատավարության սկզբի 83 հոդվածը, եթե մենք կարող ենք դատարանի միջոցով արդեն քայլեր ձեռնարկել և հետադարձ տեսնել, ասենք եթե պետք է վնասի հասցում գործընթաց եւ այլն։ Զարգացումներով պայմանավորված 2022 թվականի հոկտեմբերի 7-ին նախաձեռնվեց քրեական վարույթ, կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում։ 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության ՆԳՆ ոստիկանության կենտրոնական բաժնից ստացվել է ՄԻ կողմից ներկայացված հաղորդման հիմնան վրա կազմված նյութերը այն մասին, որ 22 թվականի սեպտեմբերի 8-ին Ն. Սահակյանը և Ա. Սահակյանը խաբերությամբ վստահությունը չարաշահելու միջոցով, կեղծ փաստաթղթեր պատրաստելու միջոցով
տիրացել են իր պապիկին Վ. Մանուկյանին պատկանող արմարային 113 հասցեում գտնվող 364 քառակուսի մետր հողամասին։ Փաստաբանի խոսքով իր վստահորդը կատարել է արդեն իսկ քննիչի գործառույթը, մասնավորապես գտել եւ վարույթ իրականացնող մարմինը ներկայացրել մի շարք արխիվային փաստաթղթեր, սակայն առկա այդ փաստերի պարագայում անգամ քննությունը դանդաղում է։ Այստեղ բացահայտման ֆակտորներից մեկը հենց այդ փորձաքննությունն է, որպեսզի պարզեն կեղծ ծվացել փաստաթուղթը, թե ոչ, խոսքերի վրա հիմնվելը կամ այլ անձանց արձակնելով կեղծվածել փաստաթուղթը չեն կարող ապացուցել։ Այսինքն մենք այստեղ ի սկզբանե պետք է փորձենք փաստ ապացուցել, հետո նոր դրա շարանը բացահայտել, այսինքն կան այլ անձին կոժանդակողներ, թե իսկ մեր մոտ եթե հարցակնելը քնիչը այլ անձանց, դա երկրորդական է, ինքը նախնական ապացույցը չի փորձում բացահայտի։ Բացի այդ, մենք մեր միջնորդությամբ ինքնաբացարկի նաև նշել ենք անհապաղության մասին, քանի որ հենց մեկը ստորագրողներից երկուսը վատ առողջ են, մեկը Էմմա Մանուկյանի հայրը, մյուսն էլ, կսխալվեմ, եթե իմ անունը նշեմ, վատ առողջ են և կարող է մարդ ես, յուրաքանչյուր պահ Աստված մի արասցեն, մի բան պատահի իրենց հետ։ Իրենք էլ հայտնի անձինք չեն, որ իրենց ձեռագրերը պահպանվեն հատուկ վայրերում, որպեսզի մենք ձեռք բերենք, այսինքն այդ ապացույցը արդեն կորցնում ենք։ Քննիչի խոսքով վարույթն իրականացնող մարմնի կողմից իրականացվել են բոլոր անհրաժեշտ միջոցառումները և փորձաքննության արդյունքներից հետո գործը կհասցվի իր տրամաբանական ավարտին։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ 364 քառակուսի մետր հողամասից 300 քառակուսի մետրի նկատմամբ Նսահակյանը սեփականության իրավունք ձեռք է բերել քաղաքապետարանի որոշման հիման վրա, այսինքն վերականգնել են իր իրավունքները այդ հողամասի նկատմամբ որպես այնտեղ մշտապես բնակվող բնակիչ, իսկ 64 քառակուսի մետրը օտարել են նրան կադաստրային արժեքով։ Վարույթի շրջանակներում իրականացվել են անհրաժեշտ և գրեթե բոլոր քնչական և վարութային գործողությունները, նշանակվել են փորձաքնություններ, մասնավորապես ներկայումս վարույթի ձգձգումը պայմանավորված է դատաձեռագրաբանական փորձաքնությամբ, այսինքն պետք է ստանանք փորձագետի եզրակացությունը, որից հետո արդեն պետք է իրականացնել որոշակի քնչական ու վարութային գործողություններ ու արդեն նախաքննությունը հասցնել տրամաբանական ավարտի։ Փորձաքննությունը նշանակվել հուլիս ամսվանից, այսինքն 1 տարի հետո գրեթե 23 թվականի մասին է խոսքը, ու մինչև այսօր ոչ փորձագետից կա, ոչ քննլուր, ոչ քննիչն է ինչ-որ մի բան ձեռնարկում, որպեսզի արագ տեղ ունենա փորձաքննությունը, անգամ նայեք պատճենով է գնացը փորձաքննության, քննիչը միջոց չի ձեռնարկել, որպեսզի արգրավի համապատասխան մարմնից, ազգային արխիվից վերնշած փաստաթղթի բնօրինակը, որը պետք է աներ, հա, հիմա փորձագետը միգուցե պատճենով անի, բայց ինչևէ, յուրաքանչյուր փաստաթուղթ պետք է բնօրինակը ներկայացվի, որպեսզի պատշաճ կերպով փորձաքննություն տեղ ունենա։ Փորձաքննությունը հնարավորինս շուտ ստացվելու նպատակով անհրաժեշտ միջոցառումներ իրականացվել են, նույնիսկ կա նախնական ձեռքբերված պայմանավորվածություններ փորձագետի հետ, որ հնարավորինս սեղմ ժամկետներում ստանանք փորձագետի եզրակայությունը, որից հետո անհրաժեշտ է իրականացնել որոշակի ասումորշի քնչական ու վարութային գործողություններ նախաքննության լրիվությունն ու բազմակողմանիությունն ու օբյեկտիվ քննությունը ապահովելու նպատակով։ Ֆուտբոլում գոլ չխփած քնդակի նման ես այս դռնից այն դուրն եմ գնում ու դեռևս ոչ մի արդյունք։ Ես իմ վերջին հույսով, իմ վերջին հավատով ես դիմել եմ հանցանքի հետքերով հաղորդմանը, ես գիտեմ, որ դուք շատ հետևողական եք, ես գիտեմ, որ միայն չի նկարահանվում ու եթերային շոու չի սա, ես գիտեմ, որ շատ մարդկանցից եմ ես լսել, որ հաղորդաշարը, լրագրողները հետևողական են լինում, որ գործին ընթացք տրվի։ Ես դիմել եմ ձեզ իմ մեծ խնդրանքով, քանի որ հայրս վատ առողջ է, ես Աստծուց խնդրում եմ, որ նա երկար տարիներ ապրի, բայց ես ուզում եմ, որ ինքը տեսնի։ Ինքը տեսնի, որ իր հայրիկին պատկանող գույքը վերջապես իրենն է դառնում։ Քաղաքացիների վստահությունն ու հավատն ամեն անգամ ստիպում են մեզ էլ ավելի պատասխանատու մոտեցում ցուցաբերել և ստեղծված խնդիրների զարգացումներին ու հնարավոր լուծումներին լինել էլ ավելի հետևողական։ Չէ՞ որ քաղաքացիների պայքարը մեր պայքարն է, իսկ նրանց հաղթանակը նաև մեր հաղթանակը։ Հետագա հաղորդումներում խոստանում են կրկին անդրադառնալ այս պատմությանը, ներկայացնելով գործի բոլոր զարգացումները։
Մեծ Մասրիկ գյուղի տարական դպրոց Պուակի նախկին տնօրենն իր լիազորություններն օգտագործելով կատարել է պաշտոնական կեղծիք։ Քննությամբ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ տնօրենը պաշտոնաբարման ընթացքում իր հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող թվով 8 անձանց հրամանագրել է Պուակի տարբեր հաստիկներում և վերջիններիս աշխատանքի չհաճախելու պայմաններում կազմել իր ստորագրությամբ և դպրոցի կնիքով վավերացրել պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող աշխատավարձի վճարային տեղեկագրեր, դրանց մեջ ներառել է ակնհայտ կեղծ տեղեկություններ, այն մասին, թե իբր հիշյալ անձիկ հաճախել են աշխատանքի ու կատարել իրենց աշխատանքային պարտականությունները։ Արդյունքում պետական բյուջեի միջոցներից դուրս են գրվել ընդհանուր ավելի քան 13 միլիոն դրամ աշխատավարձի գումարներ, որոնք յուրացման և վատման եղանակով հափշտակվել են։ Գյուղի տարական դպրոցի նախկին տնօրենը հայտնվեց մեղադրյալի աթոռին։ Վերջինս մեղադրվում է շուրջ 13 միլիոն դրամի հափշտակություն կատարելու համար։ Մեծ Մասրիկ գյուղի տարական դպրոց Պուակի տնօրենի կողմից չարաշահումներ կատարելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված քնչական և վարույթային գործողությունների արդյունքում պարզվել է, որ տարական դպրոցի տնօրենը 2008 թվականի ապրիլից զբաղեցնելով հիշյալ պաշտոնը, իր լիազորություններն օգտագործելով կատարել է պաշտոնական կեղծիք։ 2019 թվականի նոյեմբերի 25-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Վարդենիսի բաժնում քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջ կետով և 315 հոդվածի առաջին մասով նախաձեռնվել է թիվ 311-623-15 քրեական վարույթային բանի համար, որ Մեծ Մասրիկ գյուղի տարական դպրոց Պուակի տնօրենը իր պաշտոնհավարման տարբեր ժամանակահատվածներում չարաշահելով իր պաշտոնական դիրքը դպրոցի հաստիքացուցակներում հրամանագրել է տարբեր անձանց, ովքեր ժամանակ առ ժամանակ աշխատանքի չեն հաճախել, իրենց գործառութային պարտականությունները չեն կատարել, իսկ նրանց անվան դուրս գրված առանձնապես խոշոր չափերի գումարները յուրացման և վատման եղանակով հափշտակվել են։ Հաստացի բովանդակությամբ կեղծ աշխատաժամանակի հաշվարկի և աշխատավարձի վճարային տեղեկագրերում ներառել է ակնհայտ կեղծ տեղեկություններ այն մասին, թե իբրև հիշյալ անձինք հաճախել են աշխատանքի և կատարել են իրենց աշխատանքային պարտականությունները, որից հետո բովանդակությամբ կեղծ պաշտոնական փաստաթղթերը ներկայացվել են վճարման, ինչի արդյունքում պետական բյուջեի միջոցներից դուրս են գրվել ընդհանուր 13 միլիոն 643.343 դրամ աշխատավարձի գումարներ, որոնք յուրացման և վատման եղանակով հափշտակվել են տնօրենի կողմից։ 2020 թվականի մարտի 20-ին Մեծ Մասրիկ գյուղի տարական դպրոցի Պուակի տնօրենին մեղադրանք է առաջադրվել 2003 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 315 հոդվածի առաջին մասով և վերջինիս նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ 2023 թվականի մայիսի 16-ին միջնորդություն է ներկայացվել վարույթի օրինականության նկատմամբ զգողություն իրականացնող դատախազին դպրոցի տնօրենի նկատմամբ նոր հանրային քրական հետապնդում հարուցելու քրական օրենսգրքի 445 հոդվածի առաջին մասով և 256 հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով, որը հսկող դատախազի կողմից բավարարվել է։ Կատարված նախաքննությամբ պարզվել է, որ դպրոցի տնօրենի կողմից ընդհանուր առմամբ հափշտակվել է յուրացման և վատման եղանակով առանձնապես խոշոր չափերի 13.643.343 դրամ գումար։ Տնօրենի կողմից վերականգնվել է ընդհանուրը 3.700.000 դրամ գումար, մնացած գումարի մասով ուրեմն նախաքննությունը ավարտվել է մեղադրական եզրակացությամբ և գործն ուղարկվել է դատարան։ Պատճառված վնասի մնացած մասը վերականգնելու իրավական երաշխիքները ապահովելու նպատակով վարույթն իրականացնող մարմնի որոշմամբ դպրոցի տնօրենի անշարժ և շարժական գույքի նկատմամբ արգելանք է կիրառվել։ Դպրոցներում կատարվող չարաշահումների շղթան շարունակվում է։ Այս անգամ քրեական հետապնդումներ են հարուցվել Կարճախփյուր գյուղի միջնակարգ դպրոցի տնօրենի և հաշվապահի նկատմամբ։ Մասնավորապես, տնօրենն ունենալով կազմված աշխատավարձերի բաշխման վերաբերյալ փաստաթղթերի իսկությունը ստուգելու և դրանից հետո միայն հաստատելու հսկելու պարտականություն,
առանց օրենսդրական հիմքերի, աշխատավարձերի վճարման գանձապետական համակարգից օգտվելու կանոնները չիմանալու պատճառաբանությամբ իր փոխարեն նշված գործողությունների կատարումը վստահել է դպրոցի հաշվապահին, ով էլ իր հերթին աշխատավարձերի բաշխման վերաբերյալ փաստաթղթերում ներառել է դպրոցի աշխատակից չհանդիսացող Երևան քաղաքի բնակիչ երկու անձանց տվյալներ, նրանց անվամբ ելքագրել ավելի քան 28 միլիոն դրամ գումար ու հափշտակել ՊՕԱԿ կազմակերպությանը, պատճառելով առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Համակարգից օգտվելու կանոնները չիմանալու պատճառաբանությամբ Կարճախբյուր գյուղի միջնակարգ դպրոցի տնօրենը աշխատավարձերի փոխանցումը վստահել է դպրոցի հաշվապահին, տրամադրելով իր նույնականացման քարտը աշխատավարձերի վճարման գանձապետական համակարգ մուտք գործելու համար նախատեսված իր մուտքանունն ու գաղտնաբառը։ Հաշվապահն էլ իր հերթին համակարգում է ներառել դպրոցի աշխատակից չհանդիսացող Երևան քաղաքի երկու անձանց տվյալներ, այնուհետև նրանց անվամբ ելքագրել 28.526.400 դրամ գումար և հափշտակել ՊՕԱԿ կազմակերպությանը, պատճառելով առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ 2019 թվականի հոկտեմբեր ամսին Գեղարքունիքի մարզի Վարդենի Սամայնքի Կարճախբյուր բնակավայրի Արայ Գրիգորյանի անվան միջնակարգ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրենը հաղորդում է ներկայացրել այն մասին, որ դպրոցի հաշվապահի կողմից իր տնօրենի կողմից աշխատանքի հաշվարկային տեղեկագրելը ստորագրելուց հետո նկատել է, որ ներառվում են կեղծ տեղեկություններ, այլ անձանց տվյալներ և այդ եղանակով յուրացվում է դպրոցի բյուջեից գումարներ, իսկ նշված անձի գումարները, որ ներառվում են տեղեկագրերում, դպրոցում չեն աշխատել։ Դեպքի արդիվ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջի կետով նախաձեռնվել է թիվ 311, 617, 19 քրեական վարույթը և կատարվել է նախաքննություն։ Ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա դպրոցի տնօրենին մեղադրանք է ներկայացվել։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով դպրոցի տնօրենի նկատմամբ առուցվել է նոր հանրային քրեական հետապնդում այն արարքի կատարման համար, որ նա իր և Գեղարքունիքի մարզպետի որպես գործատու միջև կնքված պայմանագրի հիման վրա օժտված լինելով տնօրինչական և կազմակերպչական գործառույթներով, պարտավորված լինելով ստուգել աշխապայի կողմից կազմված փաստաթղթերի իսկությունը և նոր միայն հաստատել դրանք, չի կատարել իր ծառայական գործառույթները և այդ եղանակով դպրոցի բյուջեից վատնվել է ընդհանուր առմամբ 28.526.400 դրամ գումար։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում նշված գումարից վերականգնվել է 1.000.000 դրամ գումարը։ Որպես խափանման միջոց նրան նկատմամբ կիրառվել է կալանավորումը և հայտարվել հետախուզում։ Այս մասով նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են միջոցառումներ վերջինիս հայտնաբերելու և վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ Պատճառված վնասի վերականգնման իրավական երաշխիքներն ապահովելու նպատակով վերջինիս գույքի նկատմամբ կիրառվել է կալանք։ Ամեն տարի հազարավոր մարդիկ են դառնում տրաֆիկին գիզող թե սեփական երկրում և թե երկրի սահմաններից դուրս։ Հիմնական թիրախում են կանայք, երեխաները, տարեցներն, ինչպես նաև հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձիկ։ Վերջին տարիներին մեր լուսաբանումները ցույց են տալիս, թե որքան են աճել աշխատանքային տրաֆիկինգի դեպքերն ու դրանց բացահայտումները հենց Հայաստանի Հանրապետությունում։ Մի կողմից դա լավ է, մյուս կողմից խոսում է արդեն կարևոր խախտումների մասին։ Մի մասին ստիպում են զբաղվել բուրացկանությամբ, իսկ ոմանց ներգրավում են ծանր աշխատանքներում առանց որևիցե վարձատրության և ապրուստի պայմանների։ Աշխատանքային տրաֆիկինգի ևս մեկ դեպք բացահայտվել է բոլորովին վերջերս Էջմիածին քաղաքում։ Այս անգամ տրաֆիկինգի զոհ է դարձել հոգեկան առողջական խնդիրներ ունեցող երիտասարդն ու 9 տարի շարունակ աշխատեցրել են փոխարենը պահելով սարսափելի պայմաններում առանց աշխատավարձի, սննդի և համապատասխան բուժօգնության։ Սեպտեմբերի 5-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության Վաղաշապատի բաժնի ծառայողները ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս բացահայտեցին աշխատանքային տրաֆիկինգի դեպք, որն ուներ տարիների պատմություն, իսկ շահագործման ենթարկված անձն ուներ հոգեկան առողջության խնդիրներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արմավիրի մարզային վարչության Վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին այն մասին, որ Արմավիրի մարզի Փարաքար համայնքի Մուսալեռ բնակավայրում
Ra Gasparyan-ը, օգտվելով անձի մտավոր հետամնացության եւ անձի հոգեկան որոշակի խնդիրներ ունենալու հանգամանքից շուրջ 9 տարի, ժողովրդման նպատակով հավաքագրել է Ասահակյանին եւ անձի վիճակի խոցելիությունը օգտագործելու միջոցով ներգրավել է ծանր բանվորական աշխատանքներում, մասնավորապես Ասահակյանը աղբանոցներից հավաքել է մեծ քանակությամբ բրդյա իրեր եւ բրդե հատված առանձնացրել է հետագայում Ր Գասպարյանի կողմից հանձնում կատարելու եւ շահույթ ստանալու նպատակով։ Ահազանգեր են ստացվել նաեւ համայնքի բնակիչների կողմից։ Քաղաքացի Գասպարյանի կազմակերպած գործողությունների արդյունքում համայնքի այդ ողջ տարածքը վերածվել էր աղբակույտի, տհաճ հոտ, հակահիգենիկ վիճակ եւ անանցանելի ճանապարհ։ Սրանք բնակիչների մտահոգության հիմնական պատճառներն էին։ Բազմաթիվ ահազանգեր եւ բողոքներ է ստացվել համայնքի բնակիչների կողմից, համայնքում տվյալ փողոցը անանցանելի դառնալու եւ հակահիգենիկ պայմանների համար։ Վահաշապատի բաժնի ծառայողներին հաջողվել է պարզել, որ 9 տարվա ընթացքում աշխատանքներով ծանրաբեռնված, միևնույն ժամանակ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող երիտասարդը աշխատանքի դիմաց չբարձրատրվելուց բացի պահվել է անմարդկային պայմաններում։ Ասահակյանը փորձել է մի քանի անգամ փախուստի դիմել, սակայն վերջինիս հետ են վերադարձրել։ Աշխատանքի դիմաց երբևէ որևէ վարձատրություն չի եղել Ր Գասպարյանի կողմից։ Դեպքի արդի Վաղաշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեզ մոտ անվճար իրավաբանական խորհրդատվությունից օգտվելու համար պետք է զանգ տաք նշված համարներին, գրանցվեք և այցելեք մեզ, ներկայացնելով այն իրավական խնդիրը, որում հայտնվել եք։ Զանգ տվեք մեզ վստահ լինելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվելու հանցանքի հետքով։